Հայաստանում դեկտեմբերին կայանալի կարտահերթ խորհրդարանական ընտրություններին ընդառաջ ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների եւ մարդու իրավունքների գրասենյակի կարիքների գնահատման առաքելությունը Երևանում բարձրաստիճան պաշտոնյաների հետ հանդիպելուց հետո այցելել է նաեւ հանրային հեռուստաընկերություն։ Ղեկավարության հետ քննարկել են ընտրությունների լուսաբանման հարցերը։ Նրանք արդեն մեկնել են, կվերադառնան դեկտեմբերին պետության կարիքների ամփոփիչ գնահատականով ու որոշումով, թե ինչ օժանդակություն պետք է ցուցաբերեն Հայաստանին։ Հայաստանում ամեն քայլափոխի բաներ են փոխվում։ Ներառյալ ընտրական օրենսգիրքը հանրային հերարցակողի հետ հանդիպումը մեզ համար հետաքրքիր էր։ Ցանկանում էինք տեսնել, թե ինչպես են տեխնիկապես բարելավում լուսաբանման պայմանները։ Այս առումով ուրախալի էր տեսնել դրական զարգացումը։ Մեր իրական ուժն ու հարստությունը մեր ժողովուրդն է։ Ժնևում շվեցարահայ համայնքի հետ հանդիպմանն ասել է Հայաստանի նախագահը։ Արմեն Սարգսյանն արձանագրել է, որ Հայաստանը մտնում է աշխարհում տեղի ունեցող տնտեսական, արդյունաբերական ու տեխնոլոգիական շատ արագ զարգացումների նոր փուլ։ Կարևորելով համազգային ներուժի համախումբը, Արմեն Սարգսյանն ասել է. «Մենք մի կարևոր առավելություն ունենք. մեր փոքր պետությունն իրականում իրենից ներկայացնում է մի հսկա ժողովրդի երազանքները, նպատակներն ու շահերը»։ Իրական ուժը մեր ժողովուրդն է, փոքր պետություն գլոբալ ազգ։ Եվ եկել է ժամանակը, քանի որ այսօրվա Հայաստանը նոր Հայաստան է, երիտասարդ Հայաստան է, եւ շարժվում է եւ հույս ունեմ, որ կշարունակի շարժվել ճիշտ ուղությամբ, այսինքն ազատության, մարդկային արժանապատվության ճանապարհով։ Հետևաբար յուրաքանչյուր հայ, որը իրեն հայ ազգում կամ ցակում հայ, անպայման պետք է ներգրաված լինի իր երկրի գործերը։ Ինչպես դիմել ամերիկյան համալսարաններ, ինչպես ստանալ ուսանողական վիզա, այս եւ Միացյալ Նահանգներում կրթության մասին շատ այլ հարցերի են պատասխանել ամերիկյան 9 համալսարանների ներկայացուցիչներ Education USA կրթական ցուցահանդեսում։ Այն կազմակերպվում է արդեն 7 տարի, հովանավորում է Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը։ UNESCO-ի տվյալով Միացյալ Նահանգները թվով 3-րդ երկիրն է, որտեղ նախընտրում են սովորել հայ ուսանողները։ Առաջին երկուսն են Ռուսաստանը եւ Ֆրանսիան։ 2016-17 թվականներին Միացյալ Նահանգներում կրթություն են ստացել 280 հայ ուսանողներ։ Հրավիրում ենք տարբեր բուհերի, ամերիկյան բուհերի ներկայացուցիչներին, որպեսզի գան եւ ներկայացնեն իրենց համալսարանները հայ ուսանողներին։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։